Պարոն Փաշինյան, բարև ձեզ, էլի ես եմ։ Պարոն Փաշինյան, այն իմ ընկեր Արմեն Աբովյանը զանգել էր առավոտ շուրջ ժամը 6:30։ Ասում է, ինչ-որ Երևանում զիբիլի յաշիկները հավաքել ես տվել։ Այ ցավդ անեմ, հանաք եմ անում։ Տար հետ զիբիլի յաշիկները հետ իր տեղը, այ ցավդ անեմ։ Հասկացանք, հատ-հատ, յաշիկ առ յաշիկ ուզում ես հետ բերես, բայց այդ զիբիլի յաշիկները տար դիր, ջղոտ զիբիլը տանեն լցեն, հետո ինչ եք արել, հրաման ես տվել զիբիլի յաշիկները հավաքել, ասել ես էդի պետությանն ա պատկանում, ինչ ա անում։ Տար այ ցավդ անեմ, պարոն Փաշինյան, տար, չէ, այդ Արմեն էլի կզանգի։ Հազիվ բերին հետ դրին այդ զիբիլի յաշիկները խփտված անտերները։ Արա, ասում եմ, էս զիբիլի յաշիկները խի՞ եք հավքի տարել։ Բա ճիշտն ասած, վարչապետը ասել էր՝ հատիկ առ հատիկ սաղ յաշիկները, մենք սխալ էինք հասկացել, բան։ Ասի հետ դրեք, արա, ու դուք փորձանք չեք արա, այն Ավինյան Տիկոն 38 անգամ արդեն սկոռի ա կանչե։ Սիրտը չի դիմանա այդ տղու, արա, բերեք դրեք տեղը, արա, ասիս մարդիկ դու զիբիլները բերեն թափեն։ Բա եղավ բան, դնում ենք, ետ ենք վերադարձնում ժողովրդից թալանածը ժողովրդին, դմդմփու դուխով, բան, ասի, հա, ընկեր, ասի, давай ցավդ տանեմ, ասի, դրեք, դրեք տեղը, գնացեք, ախպեր, բան։ В общем, Արմ ջան, ախպերս, որ բան ես ասում, մի քիչ նենց ասա, որ այդ մարդը հասկանա, ինը մի քիչ ոնց որ չի ջոգում, դեղերը որ առավոտները չի խմում, սա խառնում ա իրար, ախպեր։ Գլխակ ես ասում, զոնզիկ ա վեկալում, в общем, սենց ինչ որ բաներ։ Ապրես, Արման ջան, բերին դրին տեղը, ախպեր, դուխով։